Փարիլույս սիրելիներ, այսօր գիրագի 22 հունիս 2014-ի առավոտյան դերունական աղոթքով գսկսինք Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա գրոնական ծրագիրը։ Այժմ ունգընտրենք Մանտաբելոյի Սուրբ Խաչմայր տաճարի հոգևոր դեսուչ Քերաբադիվ Դերմիրոն Զայրակույն Վարդապետ Ազնիգյանի օրվան հադուկ հոգևոր խոսքը։ Անհոր եւ օրդվո եւ հոգվին սրբո ամեն։ Թակավոր եկնավոր զեգեղեցիքո անշարժ բահյա։ Ով եկնային թակավոր Հիսուս Քրիստոս։ Քու իսկ հաստատած եկեղեցիդ անշարժ, գանքուն, ամրագուր եւ աբահով բահե, պաշտպանե։ Եվ այս գիրակի մենք կդոնախմբենք հայ եկեղեցու հիմնադրության, Սուրբ Էջմիածնի հիմնադրության խորհուրդը, դոնախմբությունը մեր մտքերուն առջև գուքա այն առաջին երկրորդ թարերը եւ առաքյաններու միջոցով Սուրբ Թադեոս Եվ Պարթոմիոս Արաքյաններ Հայաստան աշխարհ եկան, ազո փարի լուրը ավետարանի փարի փրկության լուրը քարոզեցին եւ ապանհատակվեցան 250 տարիներ պետք եղավ, որ Քրիստոսի ավետարանի ցանված հունդերը մարդոց սրդերում մեջ ձրացագի հասակ կաբե նահատակություններ կատարվին եւ ի վերջո Սուրբ Քրիքո լուսավորչի միջոցով պետական գրոն հաստատվի քրիստոնեությունը Հայաստան աշխարհի մեջ 201 թվականին 201 թվականին 303 Սուրբ Էջմիածին դաջարի շինությունը կամփոխչանա այն դեսիլքին հիման վրա որ Սուրբ Քրիքո լուսավորիչ դեսավ եկնքեն Դեպի երգիր հոսող լույսը եւ այդ լույսին մեջ են հառնող սյուները եւ անոնց վրա գանկնող քմփետը խաչի նշանով եւ Քրիստոսի անձը իր ցերքերուն ունած բռնած ոսկե ուրը ոսկե մուրճը զարգավ քեդինը այնտեղ ուր Սանտալամեդը հին հայոց հետամոսական մեհյանը գար Եվ այնտեղը սավ, այստեղ պիտի կառուցես իմ եկեղեցիս, իմ փրկության, ժողովրդի փրկության, հոգևոր արթնության, հոգևոր մեղադրության մեղդարանը եւ արդարև Սուրբ Քրիքո լուսավորիչ դեսավ նաեւ ուրիշ դեսիլքը, ուր ճուրերուն մեջ են գանցնեին այծեր, այծեր անցան այդ ճուրեն եւ ոչխարներու փոխակերպվեցան, այլ խոսքով հայ ժողովրդի հոգևոր հոգեփոխության, հոգևոր մեղադրության խորհրդանիշներ։ Եվ ինչ է եկեղեցու առաքելությունը այսօր, երեկ, այսօր եւ վաղը, ինչ պետք է ըլլա հայ եկեղեցու առաքելությունը հայ ժողովրդի յանքեններս։ Առաջին, ազո փրկության ավետարանը,
ազո փրկության քրիստոնեական հավատքը դարաձել, սորվեցնել, ավետարանի ճշմարտությունները դարաձել, ուսուցանել, ազո կանոնները, օրենքները սորվեցնել եւ այդ օրենքներով պատրաստել հայ եկեղեցին։ Հայ եկեղեցին միայն շենքը չէ, արդակին գարույցը չէ, այլ մենք ենք, ժողովուրդն է եկեղեցին։ Ժողովուրդն է քիդագից ժողովուրդը, որ նույն հավատքով եւ որ նույն Քրիստոսի անդեպ ունեցած վստահությամբ, որպես դեր, փրկիչ, որպես ազատարար, որպես թագավոր գնդունինք, նույն հավատքը մեզ գմիացնե եկեղեցին է, ժողովրդի հավաքավայրն է, որոնք կհավաքվին նույն իդեալով, նույն հավատքով, նույն նպատակով, Քրիստոսի անձը ունենալով իրենց քլուխը, թագավորը, հիմնադիրը։ Երկրորդ եկեղեցու առաքելությունն է մեր ասկային, մշակութային ավանդը, մեր ինքնությունը պաշտպանել, խորացնել, տարածել, սորվեցնել, մեր ինքնության պաշտպանն է եկեղեցին, անոր համար մայր եկեղեցի գսենք, ինչպես մայրը գքուրքուրա իր զավակներուն, անոնց ֆիզիկական թե հոգևոր սնունդ կմատակարար է, եկեղեցինը բարդավոր է ոչ թե միայն ֆիզիկապես պաշտպանել, ֆիզիկապես հոգ եւ խնամք տանել, այլ նաեւ հոգևորապես սնուցանել, պատրաստել քրիստոնեական արժեքներով, հայեցի գրթությամբ, ասկային պատկանելությամբ հոգին թրձել, թրսևորել մանուկներու, մանդրասերունտի հոգիներեն եւ յանքերեն ներս։ Եվ երրորդ եկեղեցու առաքելությունն է ընկերային ծառայություն մատուցանել աղկադին, անդերին, անդունին, դնանգին, որբին, հասնիլ, ցերկ երկարել, ինչպես Արամ վեհապարը գսե, եկեղեցին իր բադերեն թուրս պետք է ելլե, առաքելության լծվի, ժողովրդանը վեր առաքելությամբ, գնենք, որքանով գնենք, մասնակի գնենք, ինչ պետք է անել, ավելիով մեր ժողովրդի ցանկեն ներս թերագադարություն, առաքելություն եւ ծառայություն ծավալելու այս օրերուն հատկապես բակնաբող, դարաբող, բադրազնի մեջ, ավերված եգիրներու մեջ, սուրյա հայության, քեսաբի հայության, ընդհանրապես մինչին արևելքի քրիստոնեական աշխարը իր քունաթափումն է, իր քրիստոնեական բադգերներեն ներգայութենեն գբարբվի այսօր։ Եվ չորորդ եկեղեցու առաքելությունն է աշխարի վրա մարդկային արդարությունը վերահաստատել։ Եկրի վրա ազո արքայության օրենքները հաստատել, խաղաղությունը հաստատել, վստահությունը հաստատել մարդոց ջանքին մեջ։ Այլ խոսքով եկեղեցին ունի շատ մեծ թեր եւ առաքելություն ասքիմը, ժողովրդիմը ջանքեն ներս, եւ մենք կսենք նին խոսքերով Քրիստոսի, մեր ժողովրդի Պերնեն ելած աղոթքան աղոթանվեր հնչումով, ով եկնավոր թակավոր, քու իսկ հաստատած Հայաստանյաց առաքելային եկեղեցին անշարժ գանքուն, գենթանի եւ աշխույժ բահե, քու փառքիդ համար եւ քու ժողովրդիդ, ընդրյալ ժողովրդիդ, քրիստոնյա հայ ժողովրդի հոգևոր, ասկային, մշակութային, ընկերային եւ արդարության համար, որով օրդնյալ եք, օրդնյալ եղերուկ հավիդյանս, հավիդենից, ամեն։ Thank you.
Գահաղորդենք լուրեր ազգային առաջնորդարանեն։ Թեմիս Փարեխնամ առաջնորդ Փարսաշնոր Դերմուշեհ Արքեպիսկոպոս Մարդիրոսյանի դնորինումով այսօր Գիրագի Կոլորադոյի Հայաստանյաց Արաքելական Եկեղեցվո Ծխական Համայնքի Զավակներուն համար Սուրբ Պադարակ պիտի մատուցվի Շրջանի Եկեղեցվո մեջ։ Պիտի պադարակե եւ պիտի քարոզե արժանապատիվ Դերնարեկ Ավակ Քահանա Փելիվանյան։ Սուրբ Աթորույս Քահագա նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ Արաչին Կաթողիկոսի ընդրության եւ Օծման 19-րդ տարեթարցին առիթով առաջնորդ Սրբազան հորդնորինումով Հարաչիգա Գիրագի 29 հունիսին հնդածը Սուրբ եւ Անմահ Պադարակի հայրապետական մաղթանք պիտի գադարվի թեմիս բոլոր եկեղեցիներուն մեջ։ Լոս Անջելեսի Մանուկներու հիվանդանոցի դնորենության հրավերով ուրբաթ 13 հունիսի առավոտուն հոգևորականաց թասի անդամներ եւ քաղուտի ներկայացուցիչներ մասնակից եղան գլոր սեղանի շուրջ հանդիպմանը, որում պատասխանատուները ամփոփ զեկույց մը ներկայացուցին հայ քաղուտին եւ Հայաստանի մեջ հիվանդանոցի կողմէ մատուցված ծառայութեանց մասին։ Զեկույցին հետևեցավ գարձիկներու փոխանակման եւ հարց պատասխանի բաժինը։ Հանուն առաջնորդ Սրբազան հոր հոգեշնոր Դերբողոս Ափեղաթինգ ջան մասնակից եղավ սույն հանդիպման եւ փոխանցեց Սրբազան հոր օրհնության խոսքը։ Հայ Սուրբին կընկերանար Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մայր եկեղեցվո հոգևոր հովիվներեն արժանապատիվ Դերվիքեն Ավակ Քահանա Վասիլյան։ Երեք շաբթի 17 հունիսին առաջնորդ Սրբազանը ազգային առաջնորդարանի մեջ ընդունեց այցելությունը Ծոցի երգիրներու Սուրբ Քրոց ընկերության ընդհանուր քարտուղար Դիարհրայր Ջեբեջյանին, ընկերակցությամբ Սուրյահայության օժանդակության հիմնադրամի ադենաբեդ Դիարզավեն Խանջյանին։ Մդերմիկ հանդիպման ընթացքին Դիար Ջեբեջյան ընդրադարձավ Սուրբ Քրոց ընկերության ծառայություններուն եւ Սրբազան հոր ներկայացուց իր հրադարագած մանուկներու աստվածաշունչը, որ պատրաստված է նախագրթարանի մագարտակի աշակերտներուն համար։ Հանդիպումը նաեւ առիթ հանդիսացավ խորհրդակցելու միջին արևելքի եւ հատկապես Սուրյոհայության մասին։ Առաջնորդ Սրբազանը քնահադեց Դիար Ջեբեջյանի Սուրբ Քրոց ընկերության մատուցած երկար տարիներու ծառայությունը եւ հայ համայնքի նկատմամբ իր նվիրաբերումը ու հաջողություն մաղթեց անոր աբակայի ծրագիրներուն։ Դիար Ջեբեջյան շնորհակալություն հայտնեց Սրբազան հոր չերմնդունելության համար եւ իր երախտագիտությունը հայտնեց նվիրելով իր հեղինակած հայուն Քոյաբայքարի ճանապարհը քիրքեն օրինակը։ Առաջնորդ Սրբազանը իր գարկին Դիար Ջեբեջյանին նվիրեց վերջերս հրադարակված քարոզներու եւ պատկամներու իր քիրքեն օրինակը։ Չորեք շաբթի 18 հունիսի հետ միջորեին առաջնորդ Սրբազանը ազգային առաջնորդարանի մեջ հանդիպումը ունեցավ Լոս Անջելեսի Քեսաբի ուսումնասիրած միության վարչության ներկայացուցիչներուն հետ։ Գլխավորությամբ վարչության ադենաբեդուհի Դիգինի Էստեր Չեբելյան Թոկնոզի։ Ներկայ էին նաև Օրենջ Քաունթի Սրբոց Քարասնից մանկանց եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ Դերքարեկին Քահանա Բետուրյան եւ միության անդամներեն Դիարժան Թիթիզյան։ Հանդիպման նպատակներ վերջերս ազատագրված Քեսաբի ուրախ լուրը բաժնեցիլ եւ Սրբազան հոր հետ քննարկել ծերնդու միջոցներ անմիջապես օգտակար հանդիսանալու Քեսաբի ժողովրդին։ Ներկայացուցիչները դեղեկացուցին վերջերս Քեսաբահայերուն թիմակրաված մարդահրավերներուն մասին, մանավանդ որ ահագին վնասներ դեղի ունեցած են Քեսաբի մեջ անցնող 3 ամիսներու կրավումի հետևանքով։ Առաջնորդ Սրբազանը իր զորակցությունը վերահաստատեց Քեսաբի ուսումնասիրած միության վարչության ու հատկապես Սուրյահայության օժանդակության հիմնադրամի տարած աշխատանքին եւ մաղթեց, որ Սուրյահայ մեր քույրերն ու եղբայրները հաղթահարեն աննախընթաց դակնաբը եւ ի վերջո Սուրյան վերակտնե իր խաղաղությունը։ Գշարունակենք տեղեկություններ փոխանցել մեր թեմի ազգային վարժարաններու եւ եկեղեցիներու գիրակնորյա դպրոցներու ամավերջի հանդեսներու մասին։ Հայտնենք, թե բոլոր հանդեսները գվայլեն առաջնորդ Սրբազան հոր հովանավորությունը։
Սրբազանը անցամ կամ ներգայացուցիչներով ներկա գլա հանդեսներուն։ Գիրակի 8 հունիսի հետ միջօրեին դեղի ունեցավ Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մայր Եգեղեցվո գիրակնորյա վարժարանի ամավերջի հանդեսը Եգեղեցվո Կարապետյան սրահին մեջ։ Աշակերտները ներկայացուցին երգեր, աղոթքներ, սաղմոսներ, ոսկեղեն համարներ և թադրոնմը։ Դեղի ունեցավ վգայականներու և քնահադակիրներու պաշխում։ Հանդեսին ներգային եգեղեցվո հոգևոր հովիվներն ու հոգապարծության անդամներ, եգեղեցվո հովանիին դակձարայողներ և ծնողներ։ Քնահադանքի և շնորհավորանքի խոսք արդասանեց գիրակնորյա վարժարանի դեսուչը Դիար Ռաֆի Թորոսյան։ Թիդենք հատվածներ նկարահանված հանդես են։ Եգեղեցվո հոգևոր հովիվներեն արժանապատիվ դերվիկեն ավագ քահանա Վասիլյան խոսք առնելով քնահադեց ու շնորհավորեց բոլոր աշակերտներուն հաջողությունը և փոխանցեց առաջնորդ սրբազան հոր օրհնության խոսքը։
Այսօր շնորհներու դրչության օրն է։ Երանի անոր, որ պատրաստ է հոգիով, սրտով, իմացականությամբ, իր ամբողջ էությամբ Աստծո տված այս շնորհքը ընդունելու։ Ու նախորդեմ, որ այս շնորհքի դրչությունը այս շրջանավարտներուն ամենալա առատ, լեցուն, անսպար և անոնք մնան միշտ հավատարիմ ծառաները և աղախինները ամենակալ Աստուծո։ Ազգային վարժարաններու հանդեսներու ձիրին մեջ հայտնենք, որ Orange County-ի Արի Գիրագոս Մինասյան ազգային մանգամսուր մանգաբարդեզի ամավերջին հանդեսն ու վգայականաց պաշխումը դեղի ունեցավ Գիրագի 8 հունիսի հետ միջորեին շրջանի Գոդինես Հայսկուլի սրահին մեջ։ Ներգային Սրբոց Կարասնից մանգանց եկեղեցվոյ հոգևոր հովիվ արժանապատիվ Դերքարեկին Քահանաբեդուրյան, եկեղեցվոյ հոգապարծության և Դիգնաց Միության վարժարանի ուսումնական ու ձնողաօժանդակ մարմիններու անդամներ և ձնողներ։ Աշակերտները ելույթ ունեցան երգերով, բարով և արդասանություններով։ Yeah.
խոսք արդասանեց վարժարանի դնորենուհին դիգին քոհար Զահեր։ Մեզի համար հիշադակելի օր է այսօր, երբ ականադես կլանք այն հսկայական աշխատանքին, որ գդարվի ամբողջ տարվան ընթացքին։ Մեր աշակերտները դաստիարակելու հայկական շունչով։ Իսկապես ուսուցիչները հսկայական աշխատանք կդանին, որպեսի հայ աշակերտը գիտություն ամբարելու գողքին թրձվի հայկական ոգիով և դառնա գիտակից իր ազգային պատկանելիության։ Ուսուցիչները իրենց գարելին գնեն աշակերտները լավագույն ձևով դաստիարակելու, անոնք որպես երկրորդ ծնող համբերությամբ և սիրով հոգ կդանին իրենց խնամքին հանձնված երեխաներուն և իսկապես արժանի են ամեն տեսակի քննահատանքի, բարձ կգադար բոլորին։ Սիրելի ծնողներ, հայեցի դաստիարակության մեջ կարևոր թեր կգադարեք նաև թուք։ Գշնորավորեմ ձեզ, որովհետև թուք կհավատաք հայ դպրոցի առաքելության և ձեզի համար առաջնահերթություն է ձեր զավակները հայկական դպրոց ուղարկելը, իքին ամեն զողության։ Իսկապես քննահատելի է ձեր զողությունը և ես հպարտ եմ ձեզ մով, բարձկերնիդ կատար։ Հայ ժողովուրդը տարերի վեր ճամփա գդրած է և ահա հասած է 21-րդ տար։ Եվ դագավին պիտի շարունակե իր հավերժի ճամփան, քանի թերգա հայ եկեղեցի, հայ դպրոց, հայ ուսուցիչ, հայ լեզու և հայ մշակույթ։ Մեր աշակերտները կենդանի ապացույցներ են մեր ժողովրդի հավերժության։ Գեցե հայ դպրոցը, գեցե Արի Գիրագոս Մինասյան ազգային վարժարանը, գեցե հայ ժողովուրդը։ Ազգային վարժարաններու խնամակալ մարմնի խոսքը փոխանցեց դոկտոր Հասմիկ Բարան։ Այսօր օր է տոնախմբության, ինչպես նկատեցիք, օր է ցնծության, օր է հպարտության ու հույսի, որովհետև վկաներն ենք մեր աբակա սերունդի գազմավորման ու ծաղկունքի իրողության։ What a joy to be present at such a rewarding celebratory event to witness the graduation of cheerful, energetic, vivacious, promising youth. On behalf of the Board of Regents of Prelacy Armenian Schools, I extend my congratulations to each one of you as members of this larger Ari Giragos Minasyan family, represented by the graduates, their parents, grandparents, faculty, administration, board, and community members. You each have fulfilled your role with flying colors and deserve to be acknowledged and commended. Dear Principal Zahar,
What a joy to address such a leader. Your kind, passionate, intelligent, hard-working willingness to embrace change qualities as a leader have yielded outstanding results. Ari Giragos Minasian School shines today. The Board of Regents is appreciative of your expertise and is grateful for your accomplishments. The following attests to that fact. There has been an increase in student population over the past years. New programs based on pedagogical novelties and technology have been incorporated into the curriculum and instruction. A positive school climate prevails in the school that ensures the cooperation and collaboration among all stakeholders, which is the key for success. We are proud to have you as principal of this institution. We are proud to have you as principal of this institution and as a member of our Armenian American community. Congratulations, Yev Polorit Bartske Gadar. Finally, we all know that 2015 marks the 100th anniversary of the Armenian Genocide, an important milestone in the history of the Armenian people. As reflected in the centennial commemorative slogan, Remember and Demand, the Board of Regents asks you to remember our roots and our martyrs, preserve our Armenian identity, demand justice, and strive for the realization of our national dream, which is free, independent, and united Armenia. May God bless Armenia, Artsakh, the Armenian people at large, and our beloved United States of America. Thank you. Գադարվեցավ Մանգաբարդեզի աշակերտներու վկայականներու փաշխում։ Գշնորավորեմ ձեզ եւ ձեր ծնողները եւ գմախտեմ, որ այս վկայականները լան առաջինը, որ դու կստանաք Մինասյան բաժարանեն, դարձյալ դեսնվելու հույսով, երբ ավարտեք 6-րդ դասարան։ Աբա 6-րդ կարգի աշակերտներու ուղերձներու ընթերցում եւ վկայականաց փաշխում։ Դեր քարեքին քահանայի օրհնության խոսքով հանդես է հասավ իր ավարտին։
Այսօր իսկապես որ մեր գաղութը Orange County-ի հայկական գաղութը հաղթանակի օր մնե որ գաբրի եւ ապրեցավ Որովհետև մենք մեր աչքերով դեսանք, մեր ականջերով լսեցինք այն հաղթանակը, որ Արի Գիրագոս Մինասյան մեր ասկային միակ վարժարանը Orange County-ի այսօր իրագործեց, դարեգան իր աշխատանքը ցույց տալով, իր նվիրաբերումը ցույց տալով եւ այն ոգին, որ յուրաքանչյուրս պետք է որ հիշենք ամեն օր, որն է հայկական ոգին, քրիստոնյական պարսարժեք ոգին Եվ անոր եգող օրինագելի ցանկը Թույլ տվեք ամեն բանի առաջ այսօր շնորհավորեմ մեր 6-րդ դասարանի աշակերտները, որոնք այսօր ավարտեցին եւ լավ հիշատակներով պիտի մեկնին Արի Գիրագոս Մինասյան վարժարանեն։ Սրդակին շնորհավորեմ ձեզ եւ դարիմը ամբողջ ձեզի հետ լալով գրոնի բահերուն մեջ են իսկապես մեծապես հաճույք էր ձեզի հետ ձեզի սորվեցնել Եվ ինչպես նաև ձեր ներկայությունը վայելել։ Ուզեմ շնորհավորել նաև ձեր ծնողները, ինչպես նաև ուզեմ շնորհավորել մանկավարտեզի աշակերտները, որոնք այսօր ավարտեցին եւ Կալդարի առաջին դասարան միջերլան փոլորը անխդիր եւ իրենց ծնողները նույնպես։ Ուզեմ շնորհավորել եւ շնորհակալություն հայտնել փոլոր ուսուցիչներուն, փոլոր ծնողներուն, որոնք իսկապես զողողության ոգիով, բարձակույն զողողության ոգիով Գարաշորտեն իրեն զավակները հայտնելուց եւ ուսուցիչները ամբողջ օրը գանցնեն այս աշակերտներուն հետ իրենց լավակույնը դալով։ Վածկենիտ գադար։ Ուզեմ բարձրորեն կնահատել եւ շնորհավորել Դիգին Քոհարը, որ ամենայն բժախնդությամբ այս մեծ բարդականությունը ստանցնած է հոգուդս մեր Orange County-ի քաղաքի պարգավաճման եւ զարգացման։ Հայկազին զինվոր հարավոր Հայկի պես եղիր զորավոր Պապերի հարկի տարժանի Նրանց պես հպարդ ու քաջարի Շթոնես մոտենա թշնանի Մեր հողի, մեր սահմանի Քայլ առառաջ, քայլ ռչիտակ Քայլ ռչիտակ, քայլ ռչիտակ Զինվոր ես ու Շաբաթ 7 հունիսի հետ միջօրեին Ֆերահյան ազգային վարժարանի Ավետիսյան սրահին մեջ դեղի ունեցավ սրբոց նահատակաց Հոմի Աշխեն Փիլավջյան մանգամսուրի դարևերջի հանդեսը։ Հանդիսության ներկային մանգամսուրի ուսուցիչներ, ծնողներ եւ Ֆերահյան ազգային վարժարանի մեծ ընտանիքը։ Սրբոց նահատակաց եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դերազմի քահանա Խաչատուրյան կատարեց բացման աղոթքը։ Փարի Քալուստի խոսք փոխանցեց մանգամսուրի վարիչ օկնական Փեգի Իշխանյանը։ Քեղարվեստական Հայդակրի Փաժինով աշակերտները ելույթ ունեցան երկերով, բարերով եւ արդասանություններով գլխավորությամբ երաժշտության ուսուցչուհի Արաքսիա Վարդերեսյանի։ Մանգամսուրի վարիչ Վեհի Քապլիելյան փոխանցեց իր սրտի խոսքը։ Կվստահեցնեմ ձեզ, որ ձեր եւ մեր երեխաները կգտնվին ապահով եւ տաքուկ խնամակալ միջավայրի մեջ, ստանալով բարձրակույն հոգատարություն եւ կրթություն։ Մեր մանկամսուրի այս տարվա արդյունավետ աշխատանքներուն իրենց ներդրումով նպաստեցին ասկային վարժարաններու խնամակալ մարմնի անդամները, Ֆերահյան ասկային վարժարանի ուսումնական խորհրդի անդամները, որոնք բոլորը կամավոր կաշխատին մեր դպրոցի վերելքի համար։ Ֆերահյան ասկային վարժարանի տնօրենությունը իրենց համակորձակցությամբ եւ վերջապես մեր աշխատակազմը իրենց անմնացորդ նվիրումին համբերատար եւ անխոնջ գործունեության համար խորին շնորհակալություն կհայտնենք։
չուրջ բար, չորս գալ տեպի աչ, չորս գալ տեպի ծավ, խաչ խուչ խեչ բար, խաչ խուչ խեջապար, խաչ խուչ խեչ բար, խաչ խուչ խեջապար, չորս գալ տեպի աչ, չորս գալ տեպի ծավ, աչ ծավ, ծավ աչ, նազ բար, չէ, չէ, մենա բար, չէ, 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 հերթ բար, ինչու չէ, շուրջ բար, իհարկե. Տեսություն մեր երեխաներուն, ճանապարհենք անոնց նախակրթարան, մաղթելով բարի երթ, հաջողություններ, բարձրունքներ իրենց հարաճիկա կյանքին և ուսումնական ճանապարհին։ Տեղեկացուցած էինք, թե ամառնային արձագուրդի ընթացքին ազգային գարկմը վարժարաններ ու թեմիստ կիրակնորյա թբրոցները գազմագերբած են ամառնային փանագումներ և կամ սուրքրային թբրոցներ։ Հայտնենք, որ երկու շաբթի 16 հունիսին Պասադինայի Սուրբ Սարգիս եկեղեցվո սուրքրային թբրոցը սկսավ իր ամառնային աշխատանքներուն և պիտի շարունակվի մինչև ուրբաթ 11 հուլիս, երկու շաբթիեն ուրբաթ օրերը, Արավոտյան ժամը 9-ին գեսորեյետ ժամը 2-ը։ Հավելյալ տեղեկություններու համար հերացայնել եկեղեցվո գրասենյակը։ Նմանապես Orange County Սրբոց Քարասնից մանկած եկեղեցվո հովիվն ու հոգապարծությունը գազմագերբած են սուրքրային թբրոց, որտեղի պիտի ունենա Հովնանյան համալիրին մեջ 21-ին 24 հուլիսին, երկու շաբթիեն 5 շաբթի օրերը, Արավոտյան ժամը 9-ին գեսորեյետ ժամը 3-ը։ Հավելյալ տեղեկության համար այցելել եկեղեցվո գայքեչը և կամ հերացայնել եկեղեցվո գրասենյակը։ Մոնտեբելոյի Սուրբ Խաչմայր դաջարի հովիվներուն և հոգապարծության հովանավորությամբ ևս կազմագերպված է երիտասարդաց խմբակի ամառնային փանագումը, որտեղի կունենա շրջանի Angeles Oaks փանագավայրին մեջ և կդևե 1 շաբաթ։ Գիրագի հուլիս 13-ին մինչև շաբաթ 19-ը հուլիս։ Հավելյալ տեղեկությանց համար կարելի է հերացայնել Մանթվելոյի Սուրբ Խաչմայր դաջարի գրասենյակը։ Հերացայնի թիվն է 323-727-1113։ Սան Ֆրանսիսկոյի Քրուզյան Զաքարյան Վասպուրական ազգային վարժարանը նույնպես կազմագերբած է փանագումը։ Տեղի պիտի ունենա երկու շաբթի 28-ը հուլիսին մինչև ուրբաթ 1 օգոստոսին, երկու շաբթիեն ուրբաթ օրերը, արավոտյան ժամը 9-ին, գեսորեյետ ժամը 3:30։ Հավելյալ տեղեկություններու համար այցելել ծրագրի գայքեչը և կամ հերացայնել Սույն ծրագրի պատասխանատու Արամ Անդոնյանին հետևյալ թիվով 650-333-7481։ Այսպիսով գավարդենք ազգային առաջնորդարանի գործունեությանց տեղեկությունները։
Հետիդանն գիլի գյոգաթողի գոսության դերեգադվագան բաժանմունքեն կաղացենք հետևյալ լուրերը։ Մեծիդանն գիլի գյոգաթողի գոսության քրիստոնեական թաստիարագության բաժանմունքին նախաձեռնությամբ կազմագերպված ներկա դարեշրջանի Սուրբ Քրոջ սերդողությունը հասավ իր ավարտին։ 3-7 17 հունիսի արավոտուն վեհապար հայրաբեդը ներկա գտնվեցավ Սուրբ Քրոջ սերդողության եզրափակիչ հանդիպումին և իր պատգամը ուղեց ներկաներուն։ Վեհապար հայրաբեդը իր խոսքը սկսավ հետևյալ հաստատումով. Իր ավանդություններեն հերացող ազգմը գհերանա իր ինքնութենեն։ Վեհապարը նախբացադրեց ավանդություն փարը, ապա ասավ, թե քրիստոնեական ինքնությունը գարդահայտվի զանազան մշակույթներու և ազգություններու ճամփով։ Մեկնելով այս իրողութենեն, անհիշեցուց, թե այս ընթացքը ստացած է նաև մեր ազգի ինքնության գազմավորումը։ Վեհապար հայրաբեդը կարևորությամբ շեշտել է հետո մեր ինքնությունը առողջ պահպանող ավանդություններու, զգսպունքներու և իդիալներու նկատմամբ հավադարմությունը լայնորեն անդրադարձավ այն 3 կառույցներու մասին, որոնց ճամփով կարելի է մեր ազգային ինքնությունը գերդել ու պաշտպանել, անոնք են հայ ընտանիքը, հայ եկեղեցին և հայ դպրոցը։ Վեհապար հայրաբեդը իր հայրաբեդական պատգամը եզրափակեց վերաշեշտելով մեր ավանդություններուն և ինքնության ամուր գարչելու հրամայականը ու այդ գծով հայ ծնողներուն Տերը։ Գիրագի 15 հունիսին վեհապար հայրաբեդը իր գրասենյակին մեջ ընդունեց Մարոնիտ եկեղեցվող հոգևոր պետ ամենաբադիվ Ռայի պատրիարքին փոխանորդ Փոլսայի արքեպիսկոպոսը։ Պատրիարքական փոխանորդը Անտիլիասի մայրավանք եկած էր Ռայի պատրիարքին անունով Փարիքալուստ մաղթելու վեհապար հայրապետին Վատիկանեն վերադարձին առիթով։ Ինչպես նաև խորհրդակցություն ունենալով ընդհանրապես Լիբանանի ներքին գացության ու հատկապես նախաքահական ընդրության մասին։ Հանդիպումը առիթը եղավ ընդհանուր վերադեսության ու արժևորումը ենթարկելու վեհապար հայրապետին Վատիկան գադարած այցելությունը ու հատկապես իր ունեցած խորհրդակցությունները միջին արևելքի քրիստոնեության առնչված սրբազան քահանայապետին, Վատիկանի պետական քարտուղարին ու այլ բարձրաստիճան պատասխանատուներուն հետ։ Նախաքահական ընդրության գծով եղան դեսագետներու փոխանակում, որոշվեցավ խորհրդակցությունը շարունակել Բքերքեի Անտիլիասի մեջ։ Ուրբաթ 13 հունիսի արավոտուն Լիբանանի մոտ Հայաստանի թեսպան Աշոտ Քոչարյան այցելեց վեհապար հայրապետին։ Պարոն թեսպանը Փարիքալուստ մաղթեց վեհապարին Վատիկանեն վերադարձին։ Վեհապար հայրապետը իր քահանագությունը հայտնեց Վատիկան գադարած իր այցելության ու հատկապես այդ առիթով սրբազան քահանայապետին ու Վատիկանի բարձրաստիճան պատասխանատուներուն հետ իր ունեցած հանդիպումներուն գծով։ Հանդիպման ընթացքին խոսվեցավ նաև Հայաստանի մեջ վերջերս տեղի ունեցած հայոց ցեղասպանության 100-ամյակի հանձնախումբի ժողովին և ընդհանրապես 100-ամյակի նախապատրաստական աշխատանքներուն մասին։ Վեհապար հայրապետը կարևորությամբ շեշտեց Հայաստան սպիրկ գործակցությունը ավելի ամրապնդելու ու հայ ժողովրդի միասնականության ավելի շոշափելի արդահայտություն դալու հրամայականը մասնավորապար ցեղասպանության 100-ամյակի սեմին։ Նույն օրը ուրբաթ արավոտում վեհապար հայրաբեդը իր գրասենյակի մեջ ընդունեց Լիբանանի և Սուրիո մեջ ռուս եկեղեցվող հոգևոր պետին Կիլիկ առաջին պատրիարքին ներկայացուցիչ Արսինի եպիսկոպոսը։ Ան վեհապարին փոխանցեց Կիլիկ պատրիարքին եղբայրական ողջույնները և բարձեց իր առաքելության նպատակը։ Վեհապար հայրապետը ողջունեց ռուս պատրիարքին ներկայացուցիչը, հիշեց, որ երկար դարիներու բարեկամություն մքոյություն ունի իր և Կիլիկ պատրիարքի միջև, երբ իրենք միասնապար մասնագից կթարնային եկեղեցիներու համաշխարային խորհրդի ժողովին։ Ապա վեհապար հայրաբեդը անդրադարձավ շրջանեն ներս քրիստոնյա համայնքներու թիմակրաված մարդահրավերներուն։ Վեհապար հայրաբեդը նաև ընդունեց Ֆրանսայի բողոքական եկեղեցիներու ներկայացուցիչ վերաբադվելի Պիեր Լակոստը։ Հանդիպումը տեղի ունեցավ անդրադառնալու հայ և ֆրանսացի ժողովուրդներու թարավոր բարեկամության, ինչպես նաև ցեղասպանության ճանաչման գծով
Ֆրանսայի ունեցած կարևոր թիրքորոշումները։ Այսպիսով գավարդենք Կաթողիկոսարանի լուրերը։ Սիրելիներ, ազգային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը գավարդենք Սաղմոս քիրքի առաջին քլուխի առաջին երեք համարներով, որ գսե. Երանի անոր, որ ամպարիշտ մարդոց խորուրդին չի հետևիր, մեղավորներու աբրելագերբը չընթորինագեր և զաստված ծաղրողներուն հետ ընկերություն չներ, այլ հաջույք գարնե դիրոջ օրենքեն և անոր օրենքը գսերդե քիշերու ցերեք, անիգա գնմանի հոսող չուրերու գողքին դնգված ձարին, որ ճիշտ ժամանակին իր բդուղը կուտա, և որուն դերևները չեն չորնար փնավ, անոր պոլոր քորձերը հաջողությամբ կբսակվին։ Սիրելիներ, ցեզի գմախտենք փարիքներով լեցում շաբաթը, աստված պոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում, ցտեսություն։